ստարության մեջ տեղ հեպատկյած եք տասերկու արձատ եղան, դա նույն սենսացիա կրել։ Ես համաձայն չեմ, որտեղ ստեղ մեր ելնալու չեմ։ Հուշարձանների տեղը կա, Քուրչան, ցավը տանիմ, կա հուշարձանները կան, իսկ ուրագ է։ Չէ ճիշտ ասած, չէ երևի, ինչու նախ նեղ է տեղը։ Ես անձամբ համաձայն չեմ, որ Իսահակյան արձանը ուզում են տնել, Շիրազի արձանը, Բռնուզիկ Մկրտչյանի արձանը, չէ, մենք արձաններն ունենք, կինոթատրոնի դեմում ունենք արձաններ, առանձին արձաններ, իմաց չունի, օրինակ ես անձամբ համաձայն եմ միայն, քանի որ Քրքրքորյանի անվան փողոց պետք է դառնա, միայն Քրքրքորյանի կիսանդրին տնեն կամ արձանը տնեն և վերջ։ Չի կարելի, էլի մի հատ երկու հատ հնարավոր է, բայց 12 հատ։ Է մեկի սեմի թող գերեզ մանոց էլի։ Ինձ թվում է, թե այդ հուշարձանները մի քիչ կծանրացնեն այս փողոցը։ Այս փողոցը իր այս շենքերով, այս ալահադագով շատ գեղեցիկ է։ Երևի մի երկու հատ լիներ շատ լավ կլներ, բայց եթե մի 12 հատ, կասկածում եմ։ Հետո քաղաքը շատ մեծ պետք լինի, որ հուշարձաններով լցնես։ Ես լրիվ բացական կարծիքի եմ, աղավաղում են այստեղ ինչ որ կա չկա։ Չէ, 12 շատ է, կարելի է տեղադրել, բայց ոչ այդքան ագի։ Բայց շատ հուշարձաններ չի կարելի, թող ավելի լավ է հուշարձանների տեղ բնակարաններ, տան մարդիկ ապրին, տնակներում կապրին։ Բայց ո՞ տնեն ինչ խան կարե, գեղեցիկ չի դա։ Հլա մեր վեցադը կարելի է, ոչ շատ մոտ-մոտ, բայց վեցադ ձերի կարելի է, բայց ոչ 12 հատ։ Հուշարձանները շատ լավ կլինի տեղադրելը, բայց թե կոնկրետ այս տարածքում չեմ կարող ասել։ Երևի շատ լինի 12-ը, բայց կարելի է, սիրում է, սիրում կստացվի։ Արձանների տեղ կա, որ մենք արձաններ ունենք տեղադրած։ Ես թաղամասերում տերեք, այստեղ ի՞նչ թաղամաս նշան։ Տերեք այն բանը, թազա որ սարկել են, տեղ տերեք արձան, հուշարձան։ Մերկատ տեղ տերեք, մերկատ ուրիշ տեղ տերեք։ Թաղամասին թող դնեն։ Ճոնակ, ես նոր կառույց փողոցը, շատ գեղեցիկ փողոց է դուրս եկել, որ քալբուսն ծոր 19-րդ դարի փողոց լինի, շատ տպավորիչ, այդտեղ երևի կարելի էր մի երկու հատ հուշարձան է։ Այդ 12 հարձան տնեն այս ժամ եկեղեցինոր վերանորոգում են տեղ, տարածքում հետևի կողմ։ Սկարկի փողոցներում կարելի է տեղադրել, բայց ոչ այդ քանակի։ Հոյակապ տեղեր կա Գյումրիում, այգի պուրակում, Շիրակի, ինչ ասեմ, այս բան փողոցը հազա Հուսական դպրոցիտը պոխանինոք ժամի կողքինը, կա տեղեր, շատ կա։ Մեր պոլոզմուգուչի հուշարձանը տարել են, համի նորից կուզեն էլի պոլոզմուգուչի հուշարձանը տանեն, բո ծիծաղի քաղաք չէ, հա հասկծանքը, հումորի քաղաք է, բայց անարմար ինչ է, Վարդան Ղուկասյանի ժամանակ ահակին տարեցին, շատ բավականի իմ կարծիքով շատ կարելի է, 58 միգուցե կարելի է տանել, ես չեմ կարող ասել, ինչի օրինակ Մանտաշովի արձանը ունենք մենք, շատ լավ մարդիկ ունենք հայտնի, անպայման չէ որ պետք է գյումրեցի լինեն։ Թազոնի մոտը մի երկու հատ արձան է տարած, որ ավելացնեն բաց չի եղնի, ազատ է տարածքը, 58 թաղամասում կա տեղ, որ ես ինտեղ եմ ապրում, այնտեղ կարելի մի քանի արձաններ տնել, ավելի հողամասերը շատ է, ազատ տարածություն կա։